Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի աշակերտներ, ուսուցիչներ, սիրելի հայրենակիցներ, իմ այսօրվա ելույթը վերնագրել եմ երևի մի քիչ տարօրինակ անունով, բայց չարի վերջը հեքիաթը եւ արդարադատությունը։ Ելույթիս գաղափարը ծնվեց վերջերս մեր նախկին գործընկեր Տիգրան Ուլիխանյանի հետ, բնականաբար ոչ աշխատանքային ժամի եւ օրվա ընթացքում ծավալել էինք մի քննարկում ընդհանրապես արդարադատության մասին եւ արդարադատությունը փորձեցինք վերլուծել չարի վերջը հեքիաթի օրինակով, ես կփորձեմ մի քիչ պատկերավոր եղանակով խոսել այսօր դրա մասին։ Տեսեք, չարը նույն ինքը աղվեսը օգտվելով անպատժելիության մթնոլորտից հայտարարում է, որ այս ծառնիմն է, այս ծառնիմն է, ծառի վրայի փչակն ու մեջի եղած չեղածը իմն է, եւ հետեւաբար մայր կկվից պահանջում է ձակերից մեկին տալ իրեն սկզբում, թե չէ կգա կացինը կբերի ու կկտրի ծառը։ Մայր կկուն նախ իմանալով աղվեսի անպատժելիության մասին տալիս է սկզբից առաջին ձագին, հետո երկրորդ ձագին, հետո երրորդ ձագին, իսկ թե ինչ է անում անպատժելիության մեջ գտնվող աղվեսը այդ ձագերի հետ, պարզ է բոլորիս։ Հիմա հասկանանք, թե ինչու այդպես եղավ հեքիաթում եւ ընդհանրապես կյանքում այս դրվագը նույնությամբ կրկնվում է, թե ոչ։ Առաջին պատճառը այդ իրավիճակի լինելու այն է, որ աղվեսը գիտեր, որ ինքը գտնվում է անպատժելիության մթնոլորտում։ Չկա արդարադատություն, չկա դատարան, որը կբռներ աղվեսի ձեռքը ու կասեր, որ այ ինքնագլուխ կամ ինքնահռչակ, ով է քեզ ասել, որ այս սարը քոնն է, այն ծառը քոնն է, կամ միայն քոնն է։ Կամ նույնը կկվին է վերաբերվում, կկվի ձագերին, կկվի բնին եւ այլն։ Չկա արդարադատություն, չկա դատարան, որ կասեր, թե ով է քեզ թույլ տվել ունենալ կացին։ Իհարկե վերջում պարզվեց, որ կացին էլ չուներ աղվեսը, բայց միևնույն է, եթե անգամ ունենար, աղվեսը գիտեր, որ դատարանն ասելու էր, որ կացին օրինական է կամ ընդհանրապես կացին չունի աղվեսը։ Եվ աղվեսը ապօրինաբար, բնականաբար, տիրանալով ծառին, սարին, կկվին, բնին ու ձագերին, գիտեր անպատժելիության մասին եւ գիտեր նաեւ, գիտեր այն ժամանակ, երբ պատրաստվում էր առաջ ուտել առաջին ձագին, գիտեր այն ժամանակ, երբ որ պատրաստվում էր ուտել երկրորդ ձագին, երրորդ ձագին եւ այսպես շարունակ։ Բայց երևի թե առաջին ձագին ուտելու պրոցեսը եւ ապօրինաբար սարին, ծառին տիրանալու պրոցեսը այս ամբողջ գործընթացի մեջ չարյաց փոքրագույններ։ Եվ եթե առաջին ձագին ուտելուց հետո աղվեսը պատժվեր, ապա գծվեր բանդակը կամ բանտարկվեր, չգիտեմ ոնց կուզենք ձևակերպենք, ապա նա վստահաբար չէր կարողանա ուտել երկրորդ ձագին։ Եթե գոնե երկրորդին ուտելուց հետո պատժվեր, նա չէր ուտի երրորդ ձագին։ Ահա անպատժելիությունն էր, որ բերում էր նրան, որ աղվեսը ձագերին ուտելուց հետո մարսում էր եւ անցնում էր առաջինից հետո երկրորդին եւ երրորդին։ Հիմա անդրադառնանք այս պատմության երկրորդ մասին, որը առաջինի տրամաբանական շարունակությունն է։ Բայց մինչև երկրորդ մասին կխոսեմ, որը կներկայացնեմ հաջորդիվ, պարզ է, որ առաջին մասը չէր լինի, եթե աղվեսը առաջին, երկրորդ մասը չէր լինի, եթե աղվեսը առաջին մասում պատժվեր, բայց եղավ, քանի որ չէր պատժվեր, եւ ինչ եղավ։ Գիտենք հեքիաթը, գկուն իր պատմության մասին, իր գլխով անցածի մասին պատմում է Ագրավին։ Ագրավը բացատրում է, որ աղվեսը ամենասովորական խաբեբա ու սրիկա է, ում չի պատկանում սարը, ծառը, փչակը, եւ այսպես ասած աղվեսը իր իրավունքների մասին մի քիչ ավելի շատ էր տեղեկացված, կամ բավականին լավ էր տեղեկացված, քան կկուն։ Եվ
Դա իմանալով, այսպես ասած, կրկուն եւս տեղեկանում է իր իրավունքների մասին եւ տալիս է համապատասխան պատասխան աղվեսին։ Աղվեսն իմանում է, որ կկվին գլխի կցողը ագրավն է, գնում է ագրավի մոտ, այս անգամ նորից իր անպատժելիության մտնոլորտը, այսպես ասած, այնպիսին է, որ այս անգամ ագրավից իր հարցերը լուծելու, սակայն ագրավի տարբերություն կկվի ոչ միայն գիտեր ավելի լավ իր իրավունքները, այլ նաև ավելի հեռատես էր, ավելի ճարպիկ էր եւ այնպես է անում, որ աղվեսը ընկնում է ծուղակը ու դառնում է շանփայը։ Այստեղ աղվեսն ագահ վրա ընկավ, թփին շունը վեր, թռավ կոկորտից բռնեց ու դրեց տակին, հայտնի ստեղծագործության տողերը։ Հիմա փորձենք մի փոքր այստեղ էլ վերլուծություն կատարել։ Արդյունքում ինչ եղավ։ Արդյունքում արդարադատության պակասից տուժեց ոչ միայն փաստացի տուժողը, կկուն, ով ում ձագերը զոհ դարձան արդարադատության չլինելիությանը, ոչ միայն պետությունը տուժեց, հասարակությունը, բնությունը տուժեց, որովհետև աղվեսը ինքնագլուխ սեփականաշնորել էր սարը, ծառը եւ այլը եւ այլը, այլ նաեւ նույն ինքը աղվեսը, որովհետև եթե լիներ արդարադատություն, աղվեսը ոչ թե կդառնար շան զոհը, այլ կդատապարտվեր համապատասխան պահի եւ վերջի վերջո իր պատիժը կրելուց հետո հանգիստ կշարունակեր բնության մեջ ապրել բնության կանոններով։ Բայց ունենք այն, ինչ ունենք։ Բայց այս պատմության մեջ մի հետաքրքիր դրվագ էլ կա։ Իմ կարծիքով Հովհաննես Թումանյանը, եթե ապրեր մեր օրերում, ապա կգրեր, որ այս պատմության ավարտից հետո հայտնվում են զանազան փորձագետներ, փաստաբաններ, արդարադատություն իրականացնողներ եւ պնդում են, իրավամբ պնդում են, որ աղվեսը չի կարողացել օգտվել իր արդար դատաքննության իրավունքից։ Եվ սա նույնպես արդարադատության բացակայության հետևանք է։ Հիմա ամփոփելով ասածս, արդարադատությունը անհրաժեշտություն է բոլորիս համար, ինչպես ենթադրյալ զոհերի եւ տուժողների, այնպես էլ այն մարդկանց համար, որոնց թվում է, թե իրենք գտնվում են անպատժելիության մեջ։ Արդարադատությունն է, որ մեզ բոլորիս հնարավորություն է տալիս խուսափել ինքնադատաստաններից, մեզ բոլորիս հնարավորություն է տալիս քաղաքակիրթ ձևով պայքարել միմյանց դեմ, միմյանց իրավունքները պահպանել, եւ արդարադատությունն է, որ հավասարապես, այո, պաշտպանում է վերջի վերջո երևի թե եւ մեղադրվածին, եւ տուժողին, եւ ընդհանրապես բոլորին։ Ես հուսով եմ, որ մենք մի օր մեր երկրում կգա այնպիսի իրավիճակ, որ չենք ունենա արդարադատության խնդիր եւ չենք ունենա բոլոր այն պրոբլեմներն ու խնդիրներն ու հարցերը, որը նկարագրել է ամենայն հայոց բանաստեղծը այս հեքիաթի մեջ։ Շնորհակալություն ուշադրության համար։